Ավելի քան 2300 երեխա է զոհվել Գազայի հատվածում պատերազմի 19 օրերի ընթացքում։ UNICEF-ի տվյալով ավելի քան 3 տասնյակ են իսրայելցի երեխա է զոհվել, տասնյակ փոքրիկներ Համասը գերեվարել է։ UNICEF-ը հրատապ կոչ է անում կողմերին հրադադար հաստատել։ Իսրայելի պաշտպանության բանակը հարվածները հասցրել Նասերի հիվանդանոցի մոտակայքում։ Վիրավորներ կան Գազայի հատվածի հարավում։ Հրթիռակոցման հետևանքով առնվազն 25 մարդ է զոհվել, ավելի քան 6 տասնյակ վիրավոր կա։ Իսրայելի ավիահարվածներից 8 սիրիացի զինվոր էլ զոհվել է, եւս 7-ը վիրավորվել Սիրիայում։ Ըստ իսրայելական կողմի, Սիրիայից հրթիռներ են արձակվել իսրայելի բնակավայրերի ուղղությամբ, ինչին իրենք պատասխանել են։